մինչօրիք 7 օրներ եւ Երևան Սիթի սուպերմարկետից Բագրատունյան Թելի Խաչմերուկի վրայի մասնաճյուղից գնեցի Գերկուլեսի կաշա աղիքային հիվանդ երեխայի համար, որ հիվանդանոցում պարկացել, որպեսզի իր նորմալ սնուն ու բերելով այդ Գերկուլեսի կաշան եփելուց հետո զգացի նայեցի գնելուց բնականաբար ժամկետը նորմալ էր, բայց երբ որ համը տեսա սարսափելի հին ու տհաճ համ ուներ, ու երբ որ փոկեցի այդ էտիկետ կան ժամկետի, տակը պարզ որոշ երևաց, որ ինքը ուղղակի այդ անցած ժամկետի վրա նոր ժամկետ է կպցրած ու մինիմում ինքը կես տարվա հնություն ունի, այստեղ 2010 թիվ է երևում, իսկ վրայի նոր էտիկետի վրա 01-11, ինքը միանշանակ հին ապրանք է ու բավականին հին, չհասկացա ինչի, ուղղակի փորձեցի հատակ ստուգում էի տաքությունը կաշայ ու զգացի որ մի առաջ հենց այդ բանից ինքը զզվելիս ընդ դառնահամ ու հենց տտիպս ընդ զզվելի մի անգամ զգացուց որ հինա չի կարա ինքը նոր լինելի, դեռ միշտ առնում եմ երեխուն կաշաներ, ես առաջի անգամ չի, ինքը մի անգամ էլ փոխված համուն էր, երեխաս ընդամենը ուղակի խնդիր ուներ աղիքային, ես որպես առողջ սնունդ իրան որպես թեթև սնունդ գնեցի կաշա, բայց չմտածեցի որ կարող է նման բանի պատահեմ, որ եթե ես այդ համը չտեսնեմ իմ երեխային տեղ չգիտեմ ինչ կարա լիներ հիվանդ երեխայի հետ, որը ուտել կես տարի ժամկետն անցած կաշա։